այսինքն հստակ ցուցիչ է, որ իրենք նախապատրաստվում էին այդ հանձնումները իրականացնելու։ Իսկ վերջերս տեղեկատվություն դուրս եկավ, որ հարակից գյուղերում որոշակի թաղամասեր եւ տներ են կառուցում Տիգրանաշենի բնակիչների համար։ Այսինքն այն, որ իրենք սկսել են նորից խոսել դրա մասին, դա ցույց եւ անկլավների մասին, դա ցույց է տալիս, որ իրենք պատրաստվում են հերթական հանձնմանը եւ ադրբեջանական կողմը ուրեմն դա պահանջ ու պայման է դնում իր հաջորդող եւ նաեւ այս իշխանությունների վերարտադրության առումով խոչընդոտող գործողություններ չիրականացնելու համար, իսկ թուրքական կողմը օգտվում է այդ հնարավորությունից պարտադրելու, որպեսզի այդ իբրև թե իրենց հետ հարաբերությունների կարգավորման համար այդ հանձնումները իրականացնեն։ Մեր բնակչության համար շեշտեմ, մեր լսարանի համար շեշտեմ, որ Հայաստանի տարածքում եւ հայկական ԽՍՀ տարածքում որևէ անկլավ իրավաբանորեն հիմնավորված գոյություն չի ունեցել, որը պատկանել է ադրբեջանական ԽՍՀ-ին։